Վրաստանում ստեղծված իրավիճակը չի կարող ազդել հայ-վրացական հարաբերությունների վրա, ասում է Հայաստանի Հանրապետության նախագահը։ Ռոբերտ Քոչարյանը կարևորում է հարևան երկրում հնարավորինս շուտ հաստատվելի կայունությունը։ Մեզ համար լավագույն երևի սցենարը հետևյալն էր. Որոշակյունը հաստատվեր հնարավորին շուտ։ Եվ այդպես եղավ ըստ էության եւ կարծում եմ որոշակյունը իսկապես հնարավորություն կտա տվյալ դեպքում խուսափել այն հնարավոր հետևանքներից, որոնք կարող էին լինել։ Խոսքը գնում է բեռնափոխադրումների այդ ոլորտում հնարավոր խնդիրների հետ։ Եվ ես չեմ ուզում հիմա դիտեք, լավ եղավ, թե վատ եղավ, երկրի Վրաստանի տնտեսության վրա սա իր ազդեցությունը թողնելու է եւ նման կարգի պրոցեսները անհետևանք իհարկե չեն լինում ոչ մի երկրի համար։ Բայց կարևորը, որ կայուն լինի երկիրը, կառավարելիության աստիճանը լինի բավարար եւ դրա համար պետք էր որոշակյություն լիներ հնարավորին շուտ։ Եվ այդ առումով ես դրական եմ գնահատում ըստ էության, որ որոշակյությունը հաստատվեց և հաստատվեց առանց բախումների, առանց այսպես քաղաքացիական հնարավոր այսպես պատերազմի զարգացումների։ Այսքան հայ-վրացական հարաբերությունները լավ են լինելու և չեմ համարում, որ միջպետական հարաբերությունները կախված են միայն այսպես անձերի հարաբերությունից։ Կան ընդհանուր շահեր, մենք հարևան երկրներ ենք և իհարկե այդ հարաբերությունները պետք է այնպես անենք, որ դրական դինամիզմ միշտ ունենան։ Ազնական լավ հարաբերությունները խթանում են, զարգացնում են, այսպես նոր լիցքեր են հաղորդում երկկողմ հարաբերություններին։ Ստեղծված իրավիճակն անպայման կազդի Վրաստանի տնտեսության վրա եւ ըստ Ռոբերտ Քոչարյանի կպահանջվի ավելի ակտիվ եւ նպատակաուղված աշխատանք։ Այնինչ որ կատարվեց Վրաստանում, այս անհետք չի կարող անցնել տնտեսության համար եւ ամիսները պետք լինելու այդ ամենը վերակառնելու համար։ Եվ իհարկե սա բոլոր այդ երկրի քաղաքացիների գրպանին ուղղակի հարվածում է։ Եվ շատ ավելի ակտիվ, շատ ավելի նպատակահուված աշխատանք հետո պետք է կատարվի այս ամենը վերակառնելու համար։ Վերակառնելու միգուցե նաեւ ավելի ակտիվ բարեփոխումների ճանապարհով, ավելի ակտիվ տնտեսական քաղաքականություն վարելու ճանապարհով։ Հայաստանի տնտեսության վրա Վրաստանի իրադարձությունները էական ազդեցություն չեն թողնի։ Գոնե առաջին բեռնափոխադրումներն իրականացվում են նորմալ, ասում է վարչապետ Անդրանիկ Մարկարյանը։ Էական ազդեցություն մեր տնտեսության վրա այս մեկ շաբաթվա ընթացքում չի եղել, ես հույս ունեմ, որ չեն ունենա նամանվան երեք դեպքերից հետո, երբ որ ավելի հստակեցվեց արդեն Վրաստանում քաղաքական իրավիճակը, եթե այդ ոլորտներում իշխանության ղեկավարման վերաբաժանում տեղի չունենա, ոլորտների վերաբաժանում տեղի չունենա, Շևարդնաձե հրաժարականից հետո էական ազդեցություն չլինի։ Ինչ վերաբերում է երկու երկրների միջև ապրանքաշրջանառության ցածր տոկոսին, դա պետության մեղքով չէ, նշում է նախագահ Քոչարյանը։ Տվյալ դեպքում բիզնեսմենները, գործարարները պետք է որոշեն, որտեղ ոնց առևտուր իրականացնել, որ այդ թվերը աճի։ Մենք այստեղ որևէ միջամտության խնդիր մենք չունենք եւ չեմ կարծում, որ ճիշտ կլիներ փորձել նման միջամտության հարցեր լուծել։ Ամենից կարևորը, որ կրկնում եմ այս միտքը, կառավարելիության աստիճանը մեր հարևան երկրում լինի բավարար մակարդակի վրա, որը հնարավորություն կտա նաեւ բեռնափոխադրումների այս գործընթացներում պրոբլեմներ չունենալ հարևան երկրը։ Վրացական իրադարձությունների ներքո անդրադառնալով ջավախահայության խնդիրներին, Ռոբերտ Քոչարյանը ձեռք մնաց լավատեսական կամ հորատեսական որևէ կանխատեսումներից։ Ճիշտ կարելի է, որ սպասենք եւ տեսնենք ինչպիսի զարգացումներ կլինեն երկրում, քանի որ երկիրը մտնում է նոր ընտրությունների մեջ, այդ ընտրությունների ընթացքում ինչպես կդրսևորվի այն նոր անդեմության շրջանակներում համագործակցությունը, մենք չգիտենք, բայց չեմ կարծում, որ սենց էական մեծ ազդեցություն կունենա երկրի վրա։